Ողջույն Factor TV-ի հյուրը աշխատանքի եւ սոցիալական հարցերի փոխնախարար Ռուբեն Սարգսյանն է, բարձրաց պարոն Սարգսյան, փոխվում է աշխատանքային օրենսդրությունը եւ կառավարությունը արդեն ինչպես գիտենք հավանություն է տվել աշխատանքային օրենսգրքի նոր փաթեթին եւ սպասում են քննարկումներ ազգային ժողովում 266 հոդվածից 122-ը փոփոխվում եւ լրացվում է, սա շատ հետաքրքիր է, ինչ գաղափարական հիմք է դրվում աշխատանքային նոր օրենսգրքում այս փոփոխություններում Հայաստանի շարքային քաղաքացու համար, ինչ է փոխվելու, արդյոք նա իր աշխատանքային պայմաններում կզգա զգալի փոփոխություններ? Վստահությամբ ծավալը մի քանի պատճառներ ունի, տարիների ընթացքում կուտակված խնդիրները եւ նաեւ մի բացի խնդիրներից նաեւ զարգանում է աշխատող գործատու հարաբերությունները։ Այդ ամբողջի խնդիրը լուծելու միաժամանակ Հայաստանը վավերացել է միջազգային փաստաթղթեր եւ ունի պարտավորություններ։ Իրականում պարտավորությունը դրական պարտավորություն, որ բարելավել թե աշխատողի իրավունքներին ուղված պայմանները բարելավել թե գործատուի։ Ըստ էությամբ օրենքը երկու թիրախի խնդիրը լուծելու նպատակ ունեն՝ աշխատող եւ գործատու։ Պրակտիկայից եկած խնդիրները բավականին ծավալ ունեն եւ փորձում ենք պարզեցնել, հստակեցնել։ Հիմնականում շատ են դեպքեր, որ մեզ դիմում են պարզաբանելու համար։ Այդ պարզաբանումները խնդիրը լուծելու նպատակով պետք է հստակեցումներ ապահովել։ Ըստ էությամբ դա իրականացրեցինք։ Ըստ էությամբ այո, բոլորը պետք է որ զգան շոշափելին տարբեր թիրախային խմբերը, թիրախային խումբ կները կարտայության համար տարբեր խումբը, խմբերը կզգան ազդեցությունը, դրական ազդեցությունը։ Մինչև առանձին գալը աշխատանքը տևել է մոտ 3 տարի, չէ՞, 2019 թվականից սկսած եւ անցյալ տարի արդեն բավականին ակտիվ հնարավոր եղավ ինի բերել գաղափարական հենքը, ինչ հենք դրվեց ամեն դեպքում։ Նայք, իրականում ավելի լայն քննարկումները ավելի շուտ էին սկսը, որովհետև գաղափարների հավաքագրման, առաջարկների հավաքագրման փուլը ավելի ակտիվ էր։ Անցյալ տարի ավելի ակտիվ սկսեցինք քննարկել այն, ինչ որ ստացել ենք նախնականը, որ ունենանք վերջնական, այն, ինչ որ մենք այս պայդրությամբ ունենք։ Այն էլ նշեմ, որ սա վերջնականը դեռ չի, դեռ մենք ունենք ազգային ժողովի լսումներ, ազգային ժողովի քննարկումներ, որի հիմա վրա հավանական են լինեն եւս առաջարկներ, որոնք բարելավման ուղված կլինեն, եւ դրանից հետո արդեն ունենք վերջնականը։ Հրաշալի, տեսեք, աշխատանքը արժանապատիվ աշխատանք հիմա ծրագրի շրջանակում արված ուսումնասիրությամբ պարզվել են որոշ հիմնախնդիրներ, որոնք քաղաքացիները իրենք են բարձրացնում աշխատանքային իրավունքների հետ կապված պայմանագրի բացակայություն, արտաժամի աշխատանք, աշխատանքի եւ հանգստի ռեժիմ, աշխատանքային պայմանները, ընդհանրապես նաեւ առողջապահական վիճակ, աշխատանքի ցածր անհամարժեք վարձատրություն, խտրականություն, աշխատավայրում մանչապահածների աշխատանք եւ այլն, եւ այլն բազմաշերտ խնդիրներ են, հա։ Արդյոք սրանք լուծում ստանում են այս նոր փոփոխությունները։ Գրեթե բոլոր ձեր կոմենտ ցնցված խնդիրների անդրադարձը կա։ Ստե մի կարևոր բան կա, օրենքով ամրագրում ենք եւ երաշխավորում ենք մի կարևոր բան, առաջինը աշխատողի եւ գործատուն, որ արդեն իրենք ավելի պահանջատեր լինեն իրենց խնդիրների լուծման ուղղված։ Իսկ ստե խնդիրը կա ոչ միայն օրենքով գրածի, այլ նաեւ ինչպես ես դու պահանջ ներկայացնում գործատուին կամ գործատուն աշխատողին։ Այդ երկու կանոններ եթե գործեցին, ապա այդ դեպքում մենք կարող ենք ասել մեր մոտ ավելի լավ իրավիճակ կստեղծվի, որտեղ միշտ կարելի ավելի բարելավել պայմանները աշխատողների։ Եվ ձեր նշած խնդիրներ հիմնական ունենք առնդարձ փոփոխություն, ավելի մի քանի առաջել ենք փորձանել։ Նույն խտրականության դրսևորման արգելքը հստակությամբ արդեն օրենսգրքում կա ամրագրված է։ Ավելի բազմաթիվ ձև կարգավորում ունեն երեխայի աշխատանքի մասով, շատ կարևոր է իրականում շեշտադրումն են կարել, որը երևի թե երբ որ անցնենք ավելի խմբերով, կոնկրետ կներկայացնեմ ավելի մանրամասն։ Բոլոր այդ խնդիրները փորձել ենք լուծումները գտնել իրավական մակարդակով, օրենքի մակարդակով։ Շատ լավ, պետությունը նաև նախատեսում է աշխատող գործատու վեճերի նոր ինստիտուտ ներդնել արտադատական, դուք սա համարել եք արագ, ամենաարագ եւ անվճար միջոցը աշխատանքային հարաբերությունները պարզելու, հավանաբար նաև համեմատել եք դատական պրակտիկայի հետ, որը կարող է տևել տարիներով եւ շարունակի աշխատանքային իրավունքը խախտված մնալ, մինչև որ ինչ-որ մի վճիռ կկայացվի, հա։ Ինչ նոր ինստիտուտի մասնախոսք։ Նայեք, իրականում դատարանային ծառայողության
խնդիրը կա, ըստ էության դա այդ պատճառով երկարաձգվում են պրոցեսը, դատական պրոցեսները, եւ բնական է դա ծախս է, թե աշխատողի համար, թե գործատուի համար։ Եվ երրորդ կարևոր բաղադրիչը դա, երբ որ աշխատող ու գործատուն մտնում են դատարան վեճով, եւ ինչպիսին է վճիռը չլինի դրական օրինակի համար վերականգնել աշխատողին օրինակի համար, բոլոր դեպքերում ինչքան էլ գործատուն վերականգնի, ապա նույն հարաբերությունները չեն ստացվելու։ Եվ այդ ամբողջ համագում արելով, ըստ էության լավագույն լուծումը դա արտադատական աշխատանքային վեճերի լուսման ինստիտուտի ներդրումն է, որը շատ արագ օպերատիվ կարող է հնարավորություն տալ երկուսին գալ համաձայնության կամ լուծել արկա խնդիրը, միջև դատարան չհասնել։ Եթե իհարկե չեն կարող գալ, իրանք միշտ ունենալու են հնարավորությունը շարունակել արդեն դատական դատարան դիմելու հնարավորություն ունենալու են։ Եվ ևս մի կարևոր բան, ըստ էության դա սոցիալական գործընկերներին ևս լիազորությունը գործիք տալը, որտեղ արտադատական ինստիտուտում մեծ դեր են նախատեսում ունենան սոցիալական գործընկերները, եւ արմիությունները, եւ գործատուների միությունների ներկայացիչները։ Ըստ էությամբ դա հենց երկու կողմերի շահերս է գնալու, շահերին է ուղված։ Արմիությունների պահով արևմուտքում բավականին զարգացած է այդ մշակույթը, եւ մենք շատ հաճախ տեսնում ենք, օրինակ, գործադուլներ հսկայական, այսպես ցույցեր են տեղի ունենում տարբեր կառավարությունների դեմ, եւ դրանց հետեւում կանգնած են արմիությունները, այսինքն այդ խողովակը գործում է։ Ցավոք, Հայաստանում շատ հաճախ թղթի վրա կան այդ արմիությունները, բայց նրանց ուժը որպես աշխատողների, աշխատանքային համայնքի իրավունքների պաշտպանության մենք շատ հաճախ չենք տեսնում։ Այս իմաստով նրանց կյանքում ինչ կփոխվի, նոր ինչպիսի դերակատարում կստանան արմիությունները, նաև կարող ենք գործատուների միության մասին այստեղ խոսել։ Նայեք, այո, մենք անդրադարձ կատարել ենք, փոփոխություններ իրականացնում ենք սոցիալական գործընկերներով, թե գործատուների միության, գործատուների ներկայացիչների, թե աշխատողների արմիությունների։ Երկու ուղղությամբ էլ անպայման մենք կառավարությունը երկու ուղղությունն էլ ապահովում է, որ փորձում է վաշխրված քաղաքականությունը վարել երկու կողմերին, երկու կողմերի շահերի շիրը ապահովել է, հավասարակշռություն ապահովել համար։ Եվ բայց այս անգամ այս փոփոխություն դեռ շատ փոփոխություն չեն կատարում, ինչը որտեղ զուգահեռաբար այս պայմանությամբ քննարկվում է արմիությունների մասին օրենքի փոփոխություն եւ գործատուների միության մասին փոփոխություն։ Այդ ամբողջ տրամաբանությունից ելնելով արդեն հավանական է նաեւ անդրադարձ կատարվի նույն աշխատանքային զգում որոշակի լրացումներ, փոփոխություններ կատարելու։ Այո, կա խնդիր արմիությունների մասով Հայաստանում, թե գործատուների միության մասով, եւ ըստ էության արմիություններից կարող եմ ասել, կան նկատել են դրական քայլեր, եւ իհարկե թե դա օրենքի շրջանակում են խնդիրները, նաեւ օրենքից դուրս, օրենքից դուրս արդեն նկատում են դրական փոփոխություններ, եւ հիմա համապատասխան փորձել ենք արմիությունների մասին օրենքը փոփոխել, համապատասխան, որ ավելի հնարավորություն, ավելի շատ գործիքա կազմ ունենան։ Եկեք մեր հասարակության տարբեր շերտերին առանձնացնենք յուրաքանչյուրի կյանքում, որպես աշխատող, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, որը միգուցե դեռ չունի անձնագիր, քաղաքացի, որը արդեն կենսաթոշակ է ստանում, այս ամբողջ շերտերի կյանքում կխնդրեմ թվարկեք, հա, ինչ եք նախատեսում փոխել։ Սկսենք տարիքային մոտեցումը կիրառենք, սկսենք երեխաներից, երեխաների աշխատանքից, աստակեցումները իրականացվել, որ ոլորտում կարող են աշխատել երեխաները, մինչև 16 տարեկան։ Այդ ամբողջը սահմանել եք։ Բացի դրանից կարևոր պայման ենք ընդգծել, որ աշխատանք կարող են իրականացնել պարտադիր կրթության համար սահմանված ժամկետներից դուրս։ Դա ամենակարևոր բանն է մեր համար, որովհետև ըստ էությամբ, եթե երեխան կարճաժամկետի իմաստով աշխատելով որևէ աշխատանք իրականացնելով, նա լուծում է սոցիալ-տնտեսական խնդիր իր ընտանիքի եւ իր, ապա երկարաժամկետով իրականում ինքը կունենա խնդիրներ, եթե կրթական պրոցեսից դուրս մնա կամ կրթության պրոցեսի հաշվին դա անի։ Հետագայում դա կբերի իր ցածր մրցունակությանը բնականա եւ համապատասխան ցածր աշխատավարձի, եւ կարող է հենց ավելի շատ ռիսկ անցնել, ինքը գործազուրկ լինի հետագայում եւ բնական առողջության կյանքի եւ առողջության վտանգ ունենա։ Դա երեխաների բլոկով։ Հիմա ես շարունակելով երեխաների գաղափարը գնանք տեղափոխվենք երեխայի խնամողների կանանց իրավունքների մասի փոփոխություն։ Ըստակ ճկունություններ են իրականացել, ավելի ճկուն ենք դարձել որոշակի փոփոխությունները, եւ եթե ունենք միջև 1 տարեկան երեխայի խնամող կանանց համար հնարավորություն կար նվազեցնել աշխատանքային ժամանակը, հիմա միջև 2 տարեկան ենք դարձրել։ Հաջորդը, կերակրող մայրերը իրավունք ունեն, խնամող մայրերը, միջև 1.5
գործողով նախատեսում է նախագծով մինչև 2 տարեկան 3 ժամը 30 րոպեան ծնվիճումներ ունեն այս պայծառությամբ, բայց հիմա ճկունություն են կապում, որ կանայք կարող են որոշել, որ այդ 30 րոպեն ամբողջը օգտագործեն օրվա սկզբից կամ օրվա վերջից կամ գումարեն իրանց հիմնական ընդմիջման հետ եւ անպատասխան օրվա գրաֆիկը կրճատեն եւ ավելի շատ հնարավորություն ունեն խնամել իրանց երեխային կամ հետևեն իրանց երեխային։ Դա այդ ճկունությունն է։ Հիմա եթե գնում ենք տարեսների մասով, ապա ստե կարևոր մի խնդիր ունենք գործատուները ստացած հիմնական ուսումնասիրությունը ցույց են տալի, որ պահանջարկ ունեն որակյալ կադրերի, բայց աշխատանքային օրենսգիրքը մի քանի սահմանափակումներ ունի։ Ահա սահմանափակում, որի մասին կհնչեցնեմ, դա կենսաթոշակային տարիքի հասնելը, որ հիմքը արդեն աշխատանքից ազատելու, հիմքերից մեկն է հանդիսանում։ Այդ հիմքը մենք անում ենք այլևս նման հիմք նախատեսում այլևս չի լինելու։ Եվ երկրորդ սահմանափակումը, որ կենսաթոշակային տարիքի հասած աշխատակցի հետ գործատուն չի կարող անժամկետ պայմանագիր կնքել։ Եվ ավելին, որոշակի ժամկետով պայմանագիր կնքել, ինքը պետք է ատեստավորում, գնահատում իրականացնեմ, մենք փորձեցինք դրա խնդիրը լուծել, որովհետև եթե գործատուն ցանկանում է եւ աշխատողը ցանկությունն է շարունակել իրանց հարաբերությունը, ապա թողնենք իրանց հայեցողության վրա, ինչքան ժամանակ կտևի, քանի տարի եւս կունենան, հա, այդ ճկունությունը ապահովենք, որ իրանք հանգիստ շարունակեն իրանց աշխատանքային հարաբերությունը։ Դա յոկուտ եւ աշխատողինն է եւ յոկուտ գործատուն եւ բոլորիս շահերսիա բնականաբախում։ Դա կենսաթոշակային տարիքին անդրադարձանք։ Առանցին երաշխիք է նախատեսված նաեւ ռազմական գործողությունների հետեւանքով աշմանդամություն ստացած անձանց կամ խոր զոհված զինծառայողների ընտանիքների կամ անհայտ կորածների համար, երբ որ տեղի ունեմ հաստիկների կրճատում եւ հավասար պայմաններ են ստեղծում մեկալ խմբի եւ այս խմբի ներկայացուցիչներ, ապա առաջնահերթություն է տրվել այս խմբի ներկայացին, որ շարունակեն աշխատել իրանց ընտանիքի անդամները, որ շարունակեն պահպանվի իրանց աշխատատեղը, շարունակեն։ Դա երաշխիք որպես դա արդեն օրենքով է ամրագրվում։ Այո, օրենքով նախատեսում ենք, նախատեսում, բայց հավասար պայմանների պարագայում, էլի, եթե որ բան չանենք։ Հաջորդի փոփոխությունը դա արտակուրտային փոփոխությունները, սկսենք այն բանից, որ մեր մոտ հստակ չէր օրենքում ամրագրված, որ մարդիկ ազատ են եւ գործատուն ցանկությամբ, աշխատող գործատու համաձայնությամբ, որ արտակուրտը շուտ տրամադրի կամ 6 ամիսը, հա։ Աշխատող գործատու հարաբերությունը, եթե 6 ամսից հետո են հիմնականում տրամադրում։ Այս պայծառությամբ, այս առաջարկով մենք ճկունություն ենք ապահովում։ Գործատու աշխատողն է որոշում։ Միգուցե 6 ամսից շուտ էլ կարող է գործատուն տրամադրել արտակուրտը։ Հաջորդի մեկ կարևոր խնդիրը դա մեր մոտ արտակուրտ չգնալը։ Դա խնդիրը առաջացնում բոլոր երկարաժամկետ խնդիրը բոլորի համար, թե գործատուի համար, թե աշխատողի։ Եթե գործատուի տեսանկյունից նայենք, իր աշխատողի աշխատանակությունը գնալով նվազում է, ռիսկանությունը աճում, հետագա ավելի շատ վնասեր կրելու։ Աշխատողի տեսանկյունից երկար ժամանակ չգնալը աշխատանքի, ըստ էությամբ արտակուրտի չգնալը, արտակուրտի իմաստը դա ուժերը վերականգնելն է, եւ դա առողջական, սոցիալ-հոգեբանական խնդիրներն է լուծում մարդու։ Դա չանելը բնականը բացասական հետևանքներ կբերի, կարող է բերել, դա հետագայում ավելի շատ իր վրա ծախս կնստի, թե առողջությունը վերականգնելու, թե հետագայում աստված մի արասե որևէ այլ խնդիրներ առաջանան աշխատանքային աշխատավայրում։ Եվ ըստ էության գործատուին նայեք, ու մի կարևոր բան, մենք կարգավորում հետևյալն այս պայծառությամբ, որ աշխատողի ցանկությամբ դիմումի համաձայն։ Հիմա եթե աշխատող 2.5 տարի չի ներկայացնում դիմում, գործատուն ինքն է որոշում, երբ ուղարկել աշխատողին արձակորդ, արդեն սեփական նախաձեռնությամբ։ Հաջորդիվ կարևոր մի բան ունենք, դա խնդիրը, որ դուք նշեցիք, նաև արձակուրտայինի, արձակուրտ չտրամադրելու խնդիրներ կա այդպիսի, ու համապատասխան երաշխիք ենք նախատեսել, եթե գործատուն դիմումը չի ընդունում, մերժում է աշխատողին անհիմն, արձակուրտ գնալու ցանկությունը, ապա նա ուժ տուգանքի մեխանիզմ է սկսելու գործել։ Խոսեցինք արձակուրտերից, նաև կուզենայի խոսել մեկ այլ ինստիտուտի մասին, ավանսով այսպես կոչված գումար տրամադրելու մասին, որ գործատուն ըստ էության դեպքեր կան, որ գործատուն տրամադրում է գումարը, բայց ինչ որ օբյեկտիվ կամ սուբյեկտիվ պատճառով աշխատանքային հարաբերությունը ավարտվում են ավելի շուտ կամ նախատեսված էր կամ կարճամկետում, եւ ավանսով տված գումարի հետ գանձման մեխանիզմը գոյություն չուներ, գործատուն հնարավորություն չուներ, եւ ըստ էության այդ ճկունությունը ապահովում ենք, որ հնարավորությունն է։ Խոսում ենք արձակուրտի, մի կարևոր արձակուրտի մասին են խոսանք, դա կրթական արձակուրտ, ուսումնական արձակուրտի ինստիտուտի ներդրումն է։ Եթե գործատուն համաձայն է եւ աշխատողը ցանկանում է գնալ արտերկի սովորելու, գործատուն օքեյ համաձայն է եւ ավելին ինքը պատրաստ է իր տեղը պահել,
Եվ այդ ամբողջը կարգավորում եմ այս պայդրությամբ մենք ներդրեցինք արդեն կարգավոր փորձենք կարգավոր եւ երաշխիքն է ստեղծել եւ հնարավորություն ստեղծել։ Հաջորդի վերի բազմատիվ հիմքեր կա, որոնք հիմա փորձենք եթե անդառնանք նույն վստահություն կորցնելու հիմքերի ավելացումը, ավելացրել ենք մի քանի բաղադրիչի մասին կոզրան անդառնալ երկու նոր հիմքեր։ Դա կանոններ, անվտանգության կանոններ չպահելը, կարող է դեպքեր լինում, որ աշխատանքային վարում բերում են ուրիշին առողջության վտանգ, կյանքին վտանգին առաջին, դա հիմքերից մեկն է։ Հաջորդի վրա տեղեկատվական տեխնոլոգիաների զարգացումը բերում է նաև ռիսկի առաջացում գործատուի համար, երբ որ աշխատակիցը անփութորեն կամ կանխամտածված ինչ-որ գործողություններ, կարգավորումներ անում կամ տեղեկատվություն է քաղում այս փորձում հավաքագրել կամ փոխել, դա եւս հիմքերից մեկն է վստահություն կորցնելու։ Կորցնելու եւ գործատուն կարող է աշխատանքից ազատելու։ Պարոն Սարգսյան, տեսեք, մի քիչ ես կուզենայի շեղվել։ Այս շրջանում պետությունը նախաձեռնել է 25-օրյա հավաքներ, մենք էլի կվերադառնանք շատով աշխատանքային օրենս գրքին։ Եվ երբ որ ես քաղաքացին հետ ասենք շփվում եմ, նրանք ասում են, գիտես, ես ունեմ օրինակ, հիփոթեք։ Այսինքն ծառաբեռնված եմ վարկային պարտավորություններով, ընտանիք պահելով եւ այլն եւ այլն։ Մի խոսքով, այսքան գումարն է, որ իմ ընտանիքին ապահովում է պաստորին սոցիալական եւ այլ կարիքներ։ Երբ որ ինձ կտրում է պետությունը 25 օր եւ տանում է հավաքների, այստեղ խնդիրը առաջանում այս բոլոր պրոբլեմները լուծելու, եւ մարդիկ շատ հաճախ այդ հավաքներից խուսափում են հենց այս հիմքով։ Սա կյանքից վերցված պրոբլեմ եմ հիմա ներկայացնում, հա։ Այս իմաստով պետությունը ինչ մեխանիզմներ է նախատեսում, որովհետեւ սա արդեն նոր 25-օրյան նոր, հա, process է, որ սկսվում է այս մարդկանց բավարարելու եւ որպեսզի նրանք չտուժեն, հա։ Շնորհակալություն, իսկապես կարևոր հարց եք բարձրացնում։ Իրականում դա մեր համար նորություն չի, եւ մենք էլ ենք շփվում, աշխատում մարդկանց հետ եւ նախատեսում ենք նաեւ քննարկում աշխատանքային դրաշրջի հավելար երաշխիքների մասով։ Աշխատանքներ տարվում են, դեռ ինչ-որ լուծումներ դեռ չեմ կարող ասել, որտեղ լուծման դեռ նախնական տարբերակը դեռ չկա, վերջնական ավելի շատ է։ Եթե լինի, վստահ եմ ապարտան կբարձրաձայնվի մասին, բայց դա որ չենք անտեսում, դա վստահ կարող եմ ասել, դրա վերաբերյալ աշխատանքներ քննարկվում են, այո, կատարվում են, բայց այս նախագծով լուծում չենք տալի, որովհետև այս նախագիծը դա պանացեան չի, որ բոլոր խնդիրները միանգամից լուծենք, ավելի մի փոքր ուշ կներկայացնեմ, որ սրանով մենք չենք համապատակվում։ Աշխատող գործատու հարաբերության դա մշտապես զարգացող process-ն է, եւ ավելին այս պայմանությամբ վերջնականացում ենք հերավար աշխատանքի կարգավորումը, որ հավելյալ գնալու, ավելին դրանից հետո եւս ունենք բան քննարկել։ Հիմա հերավարի մասին խոսենք, մի խոսքով, եթե 25 օրյա հավաքներ մասը ամփոփենք, դեռ քաղաքացիներ կլսեն լուծումների մասին։ Այո, կարծում եմ, այո։ Շատ լավ։ Հիմա հերավարի։ Մենք, այսպես կարող եմ ես իմ կողմից ասել, որ վերջերս եվրոպական մի խոշորագույն մեդիայում ենք Factor TV-ի անձնակազմով, եւ մենք տեսանք, որ նրանց շատ աշխատակիցներ առաջարտար այդ լրատվամիջոցների բացակայում են, եւ մեզ բացատրեցին, որ նրանք աշխատում են հեռավար, չնայած կորոնավիրուսի այդ սահմանափակումները հանվել են, բայց դա դարձել է արդեն մշակույթ ինչ որ իմաստով, հա, շատ հաճախ նշում են, որ դա բավականին արդյունավետ է հեռավար աշխատանքը։ Հայաստանում ինչ փոփոխություն է նախատեսվում, կարծես թե սա նոր տրենդ է մեր կյանքում եւ արդեն կարգավորվելու է։ Անպայման դա նախատեսում ենք կարգավորել այս պայմանությամբ, հեռավարը մենակ հնարավոր է ճգնաժամային իրավիճակներում այս պայ գործող օրենսդրությամբ, բայց նախատեսում ենք արդեն ավելի ճկուն դարձնել եւ հնարավորությունը ոչ միայն ճգնաժամային ժամանակով, այլ աշխատող գործատուի որոշմամբ համաձայնության հեռավար աշխատանքներ իրականացնել։ Բնականը երկու կողմի համաձայնությունը պարտադիր է, ու այդ կարգավորումը իմ կարծիքով օգուտ կգնա բոլորի, թե աշխատողի, թե գործատուի համար։ Մանավանդ այդ մշակույթը արդեն գնալով մեր մոտ է ամրանում, ըստ էության մենք ստեղծենք հիմքերը, որ խաղի կանոնները ավելի հստակ լինեն բոլորի համար, ու կա, ոնց ասեմ, օրերի հարց է վերջնականացնելու այդ նախագիծ արդեն։ Այսինքն պետությունը որոշակի կարգավորումներ կտա իր։ Անպայման նույն 106-ում կներեք խոսքի տվե հոդվածներին չանհրադառնալ, բայց 106 օր այս պայմանությամբ գործող 106-1 հոդվածով կարգավորումը ավելի ընդլայնվի եւ հնարավորություն կտա հստակ ինչ ոնց են փոխադաս հարաբերությունը ինչպեսին են լինելու հեռավարին պարագան
Paragraf, duc te xosetic nev gorza tu aşchato xarabelicioneri masin. O instituţie mă şagelis duc. Înş pese carogatele de havasare construcţione pahel. Iete lăsen aşchato nu ira vunte paşpanţe mizbavoh cazmăker pentru nere mişt că bogoke. Iete lăsen gorza tu nere ira vunte paşpanţe mizbavoh nere mişt că bogoke. Vor înş vor bankisate mere ira vunte pentru nere laf haşvici arel. Iev cartume dubbavakan dejvar vichakumek vor pezi meki şahi. Իրավունքի պաշտպանություն չլինի այնյուսի հաշվին, հա, ինչ արեց պետությունը, որպեսզի դա տեղի չունենա։ Նայեք, նույն նեսա նախ օրենքի նախագծի մասը, կամ որևէ աշխատանքային զգուշում, որևէ հոդված փոփոխելուց տեղի ունեն քննարկումներ։ Լինում են թե սոցիալական գործընկերների հետ, դա արմիությունների ներկայացուցիչների հետ, գործատուների միության, նաև այլ կառույցներ, որոնք սոցիալական գործընկեր չեն։ Իրավապաշտպան կազմակերպությունների հետ, տարբեր գործատուների միությունների հետ քննարկվում է նախագիծը եւ փորձում ենք այդ ամբողջը բալանսի բերել, որտեղ մեր համար պարզ խաղի կանոն կա։ Պետությունը դա հավասար կշռում է երկուսի շահերը։ Այդ բոլոր դեպքում իմ կարծիքով այս նախագծով մեզ դա հաջողվել է, որ հավասար կշռվա ստանալ։ Եթե մի բան փոխում են գործատուի համար, ապա ավելի երաշխիք պետք է սահմանենք աշխատողի համար, որ չարաշավի այդ իրավունքը։ Պետք է միշտ հավասար կշռված լինի այս նախագիծը եւ հաջորդիվ նախագծերը այդպեսին են լինելու։ Շատ լավ, տեսեք, առողջապահության եւ տեսչական մարմնի մասին, դա արտադատական աշխատանքային վեճերը հարաբերությունները լուծելու միջոցներից մեկն է, այսպես պետական գործիք, բայց շատ հաճախ մարդիկ չեն իմանում այդ ինստիտուտի մասին եւ նաեւ խնդիր կա դրա կարողությունների, ահա, հետ կապված, կարծեմ թե նախատեսում եք մեծացնել կարողությունները եւ ընդհանրապես քաղաքացին ինչ պետք է իմանա այս ինստիտուտի մասին, նա ինչ կարող է տալ նաեւ այս օրենսդրության փոփոխությամբ։ Նայեք, բոլոր դեպքերում օրենսդրության աշխատանքային օրենսդրության իրագործման կիրառման վերաբերյալ վերահսկող մարմինը դա տեսչական մարմինն է, առողջապահության եւ աշխատանքի տեսչությունն է։ Եվ ըստ էության մեր համար մեծ ձեռբերում էր եկատարանը մենք չունենք աշխատանքային հարաբերությունը վերահսկող կառույց, լիազորություն կառույց չունենք, լիազորություն ունեցող կառույց չունենք եւ 21 թվականից արդեն ստեղծեցինք, ունեցանք, հա, այդ լիազորությունը տրվեցին։ Իհարկե մեծ անելիքներ ունենք, ամենախոշորագույն անելիքը դա որակյալ կադրեր, այսինքն հմտություններ, ոշտված կադրեր, որտեղ առաջի հերթին մեր համար տեսչական մարմինը նաև իրազեկողն է, զգուշացնողն է, նոր արդեն պատասխանության ենթարկող, կանխարգելող, կանխարգելուց ֆունկցիա է ենթադրված առաջի հերթին։ Եվ ըստ էության քաղաքացիների վերջի հաշվետվությունը նայելով, տեսչական մարմինն է կոմիտեի ներկայացված, քաղաքացիների դիմումների մեծամասնությունը դա աշխատող գործատու հարաբերությունների մասին պարզաբանումներ հստակեցումներ ստանալն է, ավելի քիչ կամ առողջականի հարցով, առողջապահական բլոկին վերաբերող։ Դա շատ ոգևորիչ է, որովհետև մարդիկ արդեն գնալով նկատում են ձեր կառույցը առաջի հերթին, գիտեն, սկսում են ավելի շատ իմանալ եւ ըստ էության ավելի շատ են սկսելու դիմելը։ Եվ համապատասխան ավելի շատ դիմելությանը ապա արձագանքելու նախավարությունը, դա արդեն կադրերի խնդիրն է, որ մենք այս պայմանությամբ բավական մեծ խնդիր ունենք եւ կադրերի պակաս ունենք, որակյալ կադրերի։ Այդ ուղղությամբ բնական աշխատանքներ կատարվում են եւ կկատարվեն, կշարունակենք, շարունակական process-ը իրականում դա։ Դուք խոստացաք ներկայացնել նաեւ այլ փոփոխություններ, հասկանալի է 122 հոդված 266-ից փոխվում է, դա մի հսկայական, կարծում եմ, նոր պայմաններ է ստեղծում ընդհանրապես աշխատանքային հարաբերությունների մասին, որոնք առանձնատու կերպով կցանկանայք նաեւ նշել։ Ես նշեցի կանանց վերաբերյալ, նշեցի երեխաների մասը վերաբերյալ, կենսաթոշակառուների համար առանձին ճկունություններ ապահովում ենք, դա հստակեցումներ, դա ինչպիսի ինչ պետք է լինի պայմանագրի մեջ, պայմանագիրը պարտադիր, որից մեկը պարբերաբար մենք ունենում ենք խնդիր պարզաբանում, թե ներկայացվող պայմանագրում նշվող աշխատավարձը, դա աշխատավարձը, որի մեջ ներառված չեն հարկերը, թե իրականում հստակեցումը նախատեսում, որ աշխատ պայմանագրում նշվող գումարը դա այն գումարն է, որի մեջ ներառված են բոլոր հարկերը եւ դուրքերը։ Դա հստակեցումն է, եւ ավելին կա հստակեցում նաեւ պայմանագիր կնքելու մեխանիզմների մասով։ Դեռևս մեր կարգավորումը դա հիմնականում թղթային տարբերակն է ֆիզիկապես իրար, բայց աշխատող գործատու հարաբերությունը զարգանում են եւ անպայման չի, որ մարդիկ իրար ֆիզիկապես տեսնեն գործատու աշխատող, կարող են էլեկտրոնային ստորագրել պայմանագրերը։ Նաեւ որոշակելի բազմաթիվ են իրականում, որ ինձ հարցում են, որը ամենակարևորը, իմ համար բոլորն են կարևոր, որովհետեւ
կառաջարկեմ աշխատանքային ռիսկին չմոտենալ, դիտարկել միայն մի հոդվածի տեսանկյունից, մի կարգը, որովհետև դա կոմպլեքս է։ Նորարարությունների մասով կարող ենք ավելի շատ։ Նորարարությունների զարգացումների մասով իրականում նախագծում որոշակի փոփոխություն արդեն ստեղծել ենք, որ նաև հեռավարը կարգավորելիս խնդիրներ չառաջանա, որ դեպքում ինչ փաստաթուղթ անհրաժեշտ, թե անհրաժեշտ չի, պայմանագիրն ու նշեցի, հատուկ նշեցի իրականում պայմանագրի ստորագրման մեխանիզմները, այդ ամբողջ իրականում շարքված է։ Նաև կարևոր մի բան, մեր մոտ նաև կար ծանոթման մեխանիզմների խնդիր, դեռևս եւս վաղուց մնացած, որ փոստային տարբերակը փոստայով պետք է ուղարկել ծանոթել կամ բան։ Այս պարագայում մենք նաև օրենք պայմանագրում պարտադիր կետը պետք է նախատեսվի, որով ինչպես են ցանկանում թե աշխատողը, թե գործատուն փոխադարձ ծանոթելու եղանակները։ Կարծում տեխնոլոգիաների զարգացումը ավելի on-line տարբերակը ծառուցել ավելի նախընտրելի կլինի, ավելի ճկուն կլինի հետագայի որևէ խնդիրը խուսափելու։ Շատ լավ, եւ վերջերս տեղի ունեցավ աշխատանքային իրավունք դեպի պաշտպանությունը Հայաստանում արտարավերներ եւ հնարավորություններ թեմայով աշխատաժողովը, որը ամեն դեպքում նպատակ ուներ ամբողջացնել աշխատանքային իրավունք դեպի պաշտպանության մեխանիզմների հզորացման վերաբերյալ քաղաքացիական առաջարկությունները օրենսդրության ինստիտուցիոնալ եւ գործնական կիրառման ուղղություններով, ընդհանրապես այս օրենսդրության ստեղծման ժամանակ ինչ մասնակցություն է ունեցել քաղաքացիականությունը, արդյոք նրանց ամբողջ բոլոր առաջարկները ընդունվեցին, որ մասը ընդունվեց, եւ ընդհանրապես նրանց դերը քաղաքացիականության ինչպես կգնահատեք այս նոր փոփոխությունների համատեքստ։ Բոլոր դեպքերում Հայաստանում մեծագույն խնդիրներից մեկն է նաեւ քաղաքացիական շրջանակում աշխատանքային իրավունքների ոլորտը մասնագիտացած շատ քիչ կազմակերպություններ կան։ Երևի եթե մի ձեռքից մատերը բավարար են, ցավոք սրտի կամ մի փոքր շատ լավ երկու ձեռքից մատերը բավարար, որ այդքան կամ որ մասնագիտացված են, բոլոր դեպքերում մենք հետևալ մեխանիզմ պարբերաբար մեզ գրում են, առաջարկներ ներկայացնում են, այս պարագայում էլ են ներկայացել գրավոր, նաև ունեցել են քննարկումներ, որոնց անպայման բոլոր եւ նպատակային հրավեր ենք ուղարկել, նաեւ բաց դրած էր որևէ կազմակերպություն, որ հետաքրված հասարակական կազմակերպություն ներգրավելու պրոցեսում, մասնակցել են, կարծիքներ հայտնել են, առանձին իրանց կողմից կազմակերպված միջոցառումներ մասնակցել, ներկայացրել ենք նախագիծը, այն այդ պայի որ ձևակերպումները, եւ այդ ամբողջի ստացած արդեն առաջարկները մենք փորձել ենք ամփոփել։ Այո, որոշ դեպքերում մենք բառացի չենք իրագործել կամ իրան ձևակերպումով խնդիրների լուծումը չենք իրականացրել, քանի որ փորձել ենք ավելի կոմպլեքսային լուծումներ տալ։ Օրինակի համար որևէ կարգավորում, եթե մարդը X խնդիրը կա, եւ առաջարկում S հոդվածում փոփոխել այս ձև, բայց իրականում մի հոդվածով դա խնդիրը չի լուծում, մի քանի հոդվածների կապը տրամաբանությունը կա, եւ շատ դեպքերում խնդիրները, որոնք բարձրում կարևոր են նախ եւ առաջ, եւ այդ լուծումները խնդիրներն արդեն փորձում ենք ինքներս լուծումներ տալ, հաշվի առնելով առաջարկները, բայց բառացի շատ դեպքերում չի լինում իրականացնել, բայց շատ թե քիչ դեպքերում ինքը դժվար է իրական սուբյեկտիվ կլինի ասածը, բայց բոլոր դեպքերում դա կարևոր իրանց ներկայացված տեսակետները, քննարկումները, քննադատությունը շատ կարևոր է, որովհետև ի վերջո նշեմ, եւ ավելին ես վերջինը ձեր նշած միջոցառման ժամանակ ես լեի մասնակցում նշեցի, որ սա վերջին նախագիծը չէ, աշխատող գործատու հարաբերությունը զարգանում են, եւ համապատասխան օրենսդրությունը փորձում է համահունչ զարգանալ, եւ միշտ պատրաստ ենք շարունակել աշխատելու, քննարկելու, լուծումներ գտնելու եւ համապատասխան իրավականակտում փոփոխություն կատարելու։ Եվ պարոն փոխնախարար, վերջում ինչ ժամանակամիջոցում այս փոփոխությունները կմտնեն ուժի մեջ, առաջիկայում ինչ այսպես ինստիտուտներով պետք է անցնի օրենսգիրք։ Շնորհակալություն, այս պայդրությամբ նախատեսվում է փետրվարի 24-ին հանրային լսումներ ազգային ժողովում, եթե ես չեմ սխալվում 24 կարող շամ օր 1-2 օրվա տարբերություն լինի, որից հետո կլինի արդեն գլխադասեր հանձնաժողովի քննարկումներ, եւ ըստ կարող է լինեն առաջարկներ որոշակի խմբագրական փոփոխություններ կատարելու, հետո երիկ վերադառնա մի շատ կարճ ժամկետում կառավարություն համապատասխան փոփոխություններ կատարել, շատ կարճ է դա չափազանց կարճ ժամկետում, պետք է հասցնենք, որից հետո արդեն ընթերցումներ եւ արդեն մինչեւ ապար, կարծում եմ, այո։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն ձեզ։ Factor TV-ում հյուրընկալել ենք աշխատանքի եւ սոցիալական հարցերի փոխնախարար Ռուբեն Սարգսյանին։ Յուրաքանչյուր աշխատողի աշխատաժամանակի եւ հանգստի ժամանակի սկիզբը եւ ավարտը սահմանվում է գործատուի կողմից։ Աշխատողը պարտավոր է աշխատել սահմանված ժամանակացույցերին համապատասխան։
Գործատուն պարտավոր է ստույգ հաշվառել աշխատողի աշխատաժամանակը։ Աշխատաժամանակի նորմալ տևողությունը չի կարող գերազանցել շաբաթական 40 ժամը։ Առանձին կատեգորիայի աշխատողների աշխատաժամանակի միջին տևողությունը շաբաթվա ընթացքում կարող է կազմել 48 ժամ։ Աշխատանքային օրենսգրքի նոր կարգավորումներով վերանալու է առանձին աշխատողների 24 ժամյա աշխատանքային օրը։ Նման աշխատանքների ցանկը սահմանում է Հայաստանի Հանրապետության կառավարությունը։ Տարբեր գործատուների կամ նույն գործատուի մոտ երկու եւ ավելի աշխատանքային պայմանագրով աշխատողի ամենօրյա աշխատաժամանակի տևողությունը ներառյալ հանգստի եւ սնվելու համար ընդմիջումները չի կարող գերազանցել օրական 12 ժամը։ Աշխատավարձը պետք է աշխատողին վճարվի յուրաքանչյուր ամիս առնվազն 1 անգամ մինչև հաջորդ ամսվա 15-ը։ Աշխատավարձը վճարվում է Հայաստանի Հանրապետության արժույթով եւ կարող է վճարվել կանխիկ կամ անկանխիկ բանկային վկայագրով, չեկերով կամ աշխատողի նշած բանկային հաշվին դրամական փոխանցումով։ Ընդ որում, Երևան քաղաքում գործունեություն ծավալող 10 եւ ավելի աշխատող ունեցող գործատուն աշխատավարձի վճարումները պետք է կատարի անկանխիկ եղանակով։ Գործատուի կողմից սահմանված կարգով կամ ժամկետներում աշխատավարձ չհաշվարկելու կամ չվճարելու կամ ոչ աշխատողի մեղքով առաջացած պարապուրցի ժամանակ վճարում չկատարելու դեպքում նշանակվում է տուգանք խախտում թույլ տված անձի նկատմամբ յուրաքանչյուր աշխատողի մասով չհաշվարկված կամ չվճարված աշխատավարձի 1/4 չափով։ Նույն խախտումը, որը կատարվել է վարչական տույժի միջոցներ կիրառելուց հետո կրկին անգամ 1 տարվա ընթացքում, առաջացնում է տուգանքի նշանակում յուրաքանչյուր չհաշվարկված կամ չվճարված աշխատավարձի 1/3 չափով։